Բարի օր։ Պատրաստում ենք թեթև ուտեստ լավաշով, որի համար անհրաժեշտ է բնականաբար լավաշ, կաթնաշոռ, երկու հատ ձու կամ մի հատ ձու, կանաչ սոխ, սամիթ, քերած պանիր։ Օգտագործում եմ սա։ Կարող եք սև կարմիր պիպարը և սխտորը շատ ավելացնել, ըստ ցանկության, ով ոնց կուզի։ Վերցնում ենք լավաշը։ Այ այս տեսակ չափերով։ Ինչքան կհերիքի մեկ լավաշի մեջ։ Ցանկալի կլինի, որպեսզի լավաշը լինի հաստ ավելի, որպեսզի այն չպատռվի։ Եվ հատ առ հատ քսում մեր պատրաստած միջուկը։ Բլինչիկի մեթոդով մոտավորապես կարող եք փաթաթել բլինչիկի լիստերի։ Այսպես։ Այս ամբողջ մի միջուկից և լավաշից մի 1, 2, 3, 4 հատ եղավ։ Ի նկատի ունեցեք պորցիաները և հաշվի առեք հետոյի համար։